Նախշունը քնարիկն ու դեռ անանուն այս ընկերուհին արդեն կես տարի արմավիրից կոտայք հարս են եկել, հորթուկներ ունեցել։ Շահումյաններն անասնապահությամբ է զբաղվում, գործի գլխին 24-ամյա Նարեկն է, ծնողները օգնում են։ Երիտասարդը Սաթիկ տատին չի լսում, նրա տեղական կովերը ցեղականով է մտադիր փոխարինել։ Ուզում էի վերցրել արդեն Հոլշտայն ցեղատեսակի անասուններ, 7 հատ Հոլշտայն, 8 հատ էլ Շվիս ցեղատեսակի անասուններ։ Սեմենթալ տեսակի այս կովերը թեև ստրեսակայուն չեն, բայց ամեն օր մոտ 20 լիտր կաթ են տալիս, ի տարբերություն մեր տեղականների, որ հազիվ 10 լիտրի են հասցնում։ Ընտանիքի բոլոր անդամներն էլ կմահաճաս կճղակավորների լեզուն արդեն հասկանում են։ Շահավետ գործ է։ Գենետիկական հատկանիշները սրանց ավելի լավ է, դրա համար իրանց կատնածությունը ավելի բարձր է, իրանց քաշին համապատասխան։ Նարեկի անունն առաջիններից է տավարաբուծության զարգացման ծրագրի շահառուների ցանկում։ Երկար սպասված պետական այս ծրագիրը բաց է բոլոր ցանկացողների համար։ Դիմել կարող են թե անհատ գյուղացիները, թե ֆերմա ունեցողները։ Շահառուն դիմում է ֆինանսական կառույց, բանկ կամ վարկային կազմակերպություն, ներկայացնում է, թե որտեղից եւ ինչ կենդանի է ուզում բերել։ Գումարը բանկը փոխանցում է 2%-ով, այսինքն որևէ լրացուցիչ այլ ծախ չկա, իսկ սոցիալական աջակցություն ստացող սահմանամերձ համայնքներում 0%-ով պետությունը այդ գումարը կսուբսիդավորի, այսինքն կփոխանցի շահառուի փոխարեն։ Այսինքն մնում է մայր գումարը միայն մարել, ընդ որում 12 ամսի արտոնյալ ժամկետ կա։ Գումարը պետք է փակվի 5 տարվա ընթացքում։ Գեղամ Գևորքյանը մասնագիտական երազանք ունի։ Ծրագրի պահանջարկն այնքան մեծ լինի, որ միջոցներ գտնելու խնդիր ունենան։ Հաշվարկվել է այնպես, որ ձեռքբերված կենթանին իր տված կաթով փակի իր իսկ վարկի գումարը։ Ուրեմն 1 կենթանու հաշվարկով առավելագույնը 1 միլիոն դրամ, խոշոր երկրորդ կենթանի գումարը եւ 1 շահառուի համար մինչեւ 300 միլիոն դրամ։ Հնարություն ենք տալիս, որ հենց իրենց աշխատած գումարով կարողանան փակել մայր գումարը եւ այն 2%-ի սահմանում ընդհանրապես այդ գումարը չկա։ Եթե դուք ուզում եք տեխնոլոգիապես հագեցել եւ ճիշտ կառուցած ֆերմա ունենալ, մենք այստեղ 50-ից 70% գրանտ ենք տալիս եւ բաց եթե կրթության կոմպոնենտ ենք ապում, մենք ֆինանսավորում ենք ձեր կրթվելու ցանկությունը։ Գործադիրը վերջին նիստում էլ որոշեց սկսել խելացի ֆերմաների ծրագիրը։ Նոր տեխնոլոգիաներ, տավարաբուծության ոլորտում գրագետ լուծումներ։ Կարծանագրենք, որ մարդիկ հնարավորություն ունեն նաեւ այլ ծրագրերով վարկ վերցնել։ Այո, այո։ Այդ վարկը ընդ որում նույնպես սուբսիդավորվող վարկ է։ Այդ վարկը վերցնել, տանել, ծախսել անասնագոմ կառուցելու վրա, այդ կանխիկի նախատեսող կանխիկի կեսը ստանալ նախագծի 50%-ը կառուցելուց հետո, ճիշտ եմ հասկանում ես։ Այո, այսինքն ընթացքում ենք մենք երկու փուլից ենք դրում, ասում ենք հենց շենքը կառուցեցիր, մենք քեզ 5.5 միլիոնի կեսը տալիս ենք, հենց էս սկսեցի լամպերը դնել, էս ամեն ինչը կատար, այն միստը կեսն ենք տալին։ Խելացի ֆերմայի գաղափարը Նարեկին շատ է հետաքրքրում, հարմար մեծ տարածք կճարվի, ֆինանսներ չկան։ Մոտ 30 գլուխ խոշոր եղջրավոր կենթանիներն այսօր 3 տարբեր փոքր գոմերում են։ Նոր տեխնոլոգիայով կուզենայի ֆերմա կառուցի եւ ավելի մեծ մասշտաբով զբաղվեմ այս գործով։ Մի մասը գտնվում են այստեղ, մի մասը ներքևում են, ուզում եմ ընդհանուր լինեն մի տեղում, որ մեր գործը ավելի հեշտ լինի։ Զար գյուղի սկսնակ ֆերմերի լավ ապրելու եւ հաջողության հասնելու հույսը պետական նպատակային այս ծրագրերն ու բարձր կատնատվություն ունեցող տոհմային եղջրավորներն են։ Աշխատանքից չի վախենում, կհասցնեն։